Ո՞հեն արի որ ձյունը մաքրեն։ Եթադրում եմ, որովհետեւ Պուտինը ստիպել է, մարտը ծնվելա, որ իրանց ծառայի, հարդ մուտի, ուրիշ ոչ մի բան։ Քեշամ հետո բոլոր թերապետերը իրանց այջերով սկսեցին հրաապարակել թե ինչ ակտիվ ձյունը մաքրման աշխատանքներ են 5 տարի, այլևս մեզանից որևէ պահանջ չունենanak։ Ինքը սպասֆալտի թակավորն է։ Նիկոլ Փաշինյանը հիմա Սամվել Ալեքսյանին 10 անգամ ավելի շատ կարողություն ունի։ Ինքը արժաննիա։ Հա, հայաստանի քաղաքացին ավելի երջանիկ է նրա դեմքին ջպիտ եկել Հայաստանը վաճարկիա դրված Ալիև ջան Մարտսը հայաստանի եւ վերջ Ադրբեջանի քաղաքացիները կարող են անշարժ գույք գնել Երևանում Էղելա Նիկոլը Մի Միանասի ու անի դու կընես մի միլիոնանոց աղճիկ բայց ես 500000 նոցն աղա չեմ բերում ավելի Ողջույն։ Այսօր նորից 2 շաբթի եւ հրաապարակի ժամառում ես եմ Զարա Մարկարյանը եւ Ավետիս Բաբաջանյանը։ Բարև ձեզ։ Ողջույն Ավետիս։ Բարև Զարա։ Ամ իեթե բորցենք ամփոփել անցյալ շաբաթվա իրադարձությունները ամենատպավորիչը երիտե Ավինյան Ձուն Աձմեր Երևան, Պարծած Երևանում ջուն է գալիս, պարծած որ Երևանը քան ջուն չի գալիս, ինչքան Facebook-ում է գալիս։ Այս թեմաները Երևանի քաղաքացիներին շատ էին անհանգստացնում։ Ինչ էս կարծում, ա, ցննամակրման աշխատանքները դա տենց մի հատ ցենց անհնարին երևույթ հա որ ոչ մի քաղաքապետ չի կարողամ իրականացնի։ Նայեք, ամբողջ խնդիրը ոչ թե քաղաքապետի կարողանալուի չկարողանալու մեջ է այն ցանկության մեջ։ Այն դավանյանը ինչա մտածում։ ասում է, ախպեր ջան, ես եկել եմ, իշխանությունը վերցրել եմ Երևանում։ հարկերը հավաքում բյուջ են, բյուջե ունեմ, այդ բյուջեն պետք է ուտեն։ Մնացած ուրիշ հարցերով ինձ մի անհանգստացրեք։ Աղբահանություն կլնի, տրանսպորտ կլնի, մակերման մեքենաներ են առել, որ այդ փողոց չեն հանում։ Հին գրառումներն Ֆեյսբուքյան հարաբերակում, որտեղ են խոսում, որ պետք է Տարոն Մարկանյանը լապատ կեք նառնի ինգնի փողոցները։ Հիմա էս ամենն ինչի՞ արա։ Այդ ար... մեքենան ինչի՞ համար են առել։ Ո՞չ են առել, որ ձյունը մաքրեն։ Ո՞նց է մա են առել։ Տաննիաստանը դնել նայեն։ Դասի Նիկոլ Փաշինյան ինքնաթիռ ինչի համար էր առնում, SU-35 ինքնաթիռ ինչի։ Ոչ չէ առնում, որ դա պատերազմին մասնակցի։ Ինչ է առնում է, որովհետև Պուտինը ստիպել էր, որ ինքնաթիռը գա կապոնի։ Ոչ, ոչ, ոչ։ ᱱայեք, ոչ, ոչ, ոչ SU-30-ները, ոչ ահպահանության, ոչ ձուն մակրվո։ Դրանք առնում են փողը լվանալու համար, ընդամենը Դուք ինչա մտա։ Բայց այդ այդ մեքենան արդեն կա, կարակ փողոց հանեք թողում եմ։ Մի մի քի մի թեթևլ ջունն եleverան։ Մի թեթև կմաքրի, մի թեթև որ ասենք երկու հատ կադ դրան են կ նայեք, այդ մեքենան։ Այդ ֆիզիոթերապետները շատ ինտենսիվ սկսեցին տարածել, այդ որ գրառումը հայտնվել է 2016-ի Ավինյանի, որ լապատկեքով դուս կգա փողոցը կմաքրեք, մեկ էլ մի քեժ ժամ հետո բոլոր թերապետները իրանց այջերով սկսեցին հնարակել թե ինչ ակտիվ ձնո մաքրման աշխատանքներ են տանում։ Դե հա, ի՞նչ մի հատ այս Բայց ու մենք դուք ասում եք որ անընդհատ է տեխնիկան աշխատի, այդ տեխնիկան եթե անընդհատ աշխատի, պետք է այդ մաշվելու է։ Մաշվելու է։ Այսինքն այդտեղ ծախվելու է, այդ բանորին փող են աշխատավարձ են վճարելու, բայց այդ ամեն ինչը կարելի է, չէ՞, փողը ավսոս չի։ Հիմա նիման մի մարդա կընկնի։ Պարզ է, թե կավսոս չէ՞։ Ոտա որ կկոտարվես առրիցը։ Մարտի ծնվել են իրանց դրամաբանությամբ, մարտը ծնվելա որ իրանց ծառայի, հարդ մուտի, ուրիշ ոչ մի բան, հարդ Հարկ մուծի՝ ቱգանվի փողը տանեն լափեն։ Վերջ։ Ես ձեզ հաստատ բան եմ ասում։ Հապա այդ հարկը մոծելու իրան դրթապաճը որն է ասում են հարկը մուծեք որ մենք ձեզ լավ <th>աշակ տանք լավ ցոցելական պայմաններ ապահով ենք չգիտեմ առողջապահությունը լավը լինի դรามակրում լավ լինի ਤੇ վարենք թե հապ հապել են ես ապել են դուք են հավատացել ապել գցել են դե հիմա ասում են ասում են մետրո կառուցենք չե ու չեն կառուցելու չե բարզա չեն կառուցելու լավ են աջակնյակը արդեն պատրաստなんで մի հատ պետք է փոստը փորեն հազկացան այդ այդ փոստը չեմ փորելու այդ կառուց կանգառներ են սարքելու 5 տարի հետո որ կան ասեն մետրո են սարքելու աջաբնյակի մարտիկ ասելու նա ախպեր այն վաղտ խոստացած չարեցին իհարկե ասել են այս անգամ են կանելու է հա հետո ու տենց հավերժ կարել է այդ բանը գովազդային ծրագիր էր թարմացնել իհարկե իհարկե Լավ, թողնենք Ավինյանին Իրադյան հետ Facebook-ում, այսօր դիսպেչարականի ժամանակ ասել էլի, այդ որ ամենաշատ դյունը եկելա Facebook-ում։ Սա ի՞նչ հոհ է դնանք հա ժողովրդի նկատմամբ։ Ուզում եասքի չափազանցում ենք, ուզում եասքի գիտեմ, իրան շատ բան ենք պահանջում, պետք չի տենց անել։ Իմաստը ո՞նն է այս տենց գրառման։ Իհարկե, ասումա, ասումա ի՞նչ հագից թողեք։ Ի՞նչ հագից թողեք։ Ընդհանրապես քաղաքապետանին հագից թողեք։ Mi khnnarkek, mer gortzunayut'yun mi khnnarkek, 5 gtar'i ayl'evs mezanits vorove pahanch k'mennak. Ey debpkum yes aracharkum em Iran gnan chi gitam, Khosrov'i arkhelochi kharakapet ashxatn. Herr ulnench tesnenk chov. Vos Khosrov'i kharakapet Khosrov'i arkhelochi byudzhet ch'ka. Ste mi khani million dollar'anats ber, inch inch mi khani million, 100 million, 100avor million dollar'anats byudzhet' ka. Him yetan ander megh chen, duk' u azmek aksorek et martkans. Ո՞նց է մարդիկ ուզում են փող աշխատեն, լուրջ փող, լուրջ, միլիոնավոր։ Այս իշխանությունները Սերս Սարգսյանին, Ռոբերտ Քոչյանին, Նիկոլ Փաշինյանին կլնի, Տիգրան Ավինյանին կլնի։ Նրանք ոչ էին քննադատում, որ ասում էին, նրանք važ են աշխատում։ Աստմին այդ միլիարդ, օրինակ Նիկոլ Փաշինյանը նախանձով ասում էր, այդ ինչի Ռոբերտ Քոչյանը կարա 4-8 կես կամ 5 միլիարդ ունենա, ես չեմ կարա ունենամ։ Հիմիտ խոսումա դրա մասին, ինչի՞ չի խոսում։ Գիտեք ինչի համար։ Եվ որտե՞ղ ինքը իրանի շատ ունի հիմա մտածում եք հայաստանի ամենահարուստ մարդով կլնի ձեր կարծիքով սամվել ալեքսանյանը ի՞ս նիկոլ փաշինյանը կլնի թե չի լինի Ես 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 վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը հիմա Սամվել Ալեքսյանից 10 անգամ ավելի շատ կարողություն ունի։ Դա ավելի ավելի է, ասենք, հայտարարագիրը ներկայացնում է մարդ ոչ մի բան չի ավելացել իր ակնքո մինիմալ աշխատավարձով բանի վարչապետի ապրումը։ Հիմա ի՞նչ էս էլ բանանով։ Որտեղ է դեն փողերը ཐակծրել է։ Հիմա ես էլ ձեզ հակադիր հարց եմ տալի, ինքը ասում է Հայաստանի բյուջեն ավելացել է կրկնակի անգամ, չէ՞, այն նախնի նախկինների հետ համապատասխան։ Մարդ կա փողոցները չի մաք Երբ երկիրը ավելի անվտանգային իմաստով ավելի խայտարակ վիճակում է, այսինքն բանակի վրա գումար չի ծախսվում, անվտանգության վրա գումար չի ծախսվում, ճանապարհների վիճակը սայտարակ, վատ է, կհանձվում են, իրանք են չեն ցնում։ Բայց ինքը ասֆալտի թակավորն է։ Հա կհանձվում է, եթե կհանձնվի այդ ասֆալտը կհանձնվի։ Դա մեր ամեն տարի անում են։ Լավ, ես դեզ հարց եմ տալի, այդ կրկնակի ավել բյուջեն ինչի վրա է ծախսվում։ Ուրա, ուրա անհայտանում է։ Ես հասեմ։ Պարքավը վճառներ են ստանում բա պաշտոնյաները, պապանության ճարրայության վրա է գրկնաпадկվել ցախերը, որովհետև թիկնապահների խանակնա գրկնաпадկվել, երա պատկվել, մանով զրահապատ մեխանաներ են ձերկ բերվել կառավարության համար, այնինչ լավបាន հան արել, մի վարքյան, մի վարքյան։ Ես հա քիշենք։ Ա ու ընդհանրապես հայաստանի քաղաքացին ավելի երջանիկ է նա դەمքին շփիտ է եկել ինչ կապ է դենսա գիտեք երջանկությունը շատ հարաբերական բան է շատ հարաբերական Ինչ անի ինչ անի նշանակում Հայաստանին։ Հայաստանի հանրապետության քաղաքացին ինչի վրա պետք է երջանիկ լինի։ Եթե դուք վախտացան, որ մենք մազոխից չենք։ Ես ասեմ ինչի վրա է երջանիկ։ Ուրեմն անշարժ շփատ կադաստրե եկավարը նշել է, որ Ադրբեջանի քաղաքացիները կարող են անշարժ գույք գնել Երևանում, չեն կարող միայն գյուղատնտեսական նշանակության հողեր գնել։ Էդ mass-ով իհարկե մի քիչ է تخուրը Հայաստանի քաղաքացին, բայց այն անշարժ գույքի պահով շատ ուրախ է ու շատ երջանիկ։ Դա վերաբերում է եւ Թուրքիայի քաղաքացիներ նկատմամբ որի հետ համափակում չի եղել եւ ադրբեջանի քաղաքացիներին, որոնց նկատմամբ համափակումները երևի թե վերացել են վերջերս։ Դուք դրան ո՞նց եք վերաբերում։ Ես նայում եմ ինձ, դա հիմի մը պատմություն է։ Դա դա զեր չանկացնումա։ Ինչ, Ղարաբաղյան շարժումը երկու կարևոր ձեռքբերում ա ունեցել։ Զարա 90-տվականի այդ մեկը, որ իրոք մեզ ազատագրել էին Արցախը, դա Նիկոլ Փաշինյանը զրոյացրեց, թե Արցախը չկա, զրոյացրեց, որնա մինուսացրեց։ Որտեղ այն ժամանակ Արցախում 100.000 մարդ երա ապրում, հիմա 0 հայեր ապրում, հիմա 0 հայ ապրում։ Նայեք, երկրորդ հաջողությունը Ղարաբաղյան շարժման, դա է, որ Հայաստանը ըստեյության մաքրվեց ադրբեջանական էթնիկ տարից։ Ես հակաադրբեջանական չեմ։ Եթե օրինակ չլներ Ղարաբաղյան շարժումը, ադրբեջանցիների թիվը կարող այսօր ավելի լինել, քան հայերինը։ Նայեք, այդ շարժման արդյունքում Հայաստանը ադրբեջաննա զերծվեց այս մեծ ասած Նիկոլ Փաշինյանը կադաստրի պետի բերանով ասում է Հայաստանը վաճարկիա դրված Ալիև ջան եթե ուզում ես կարաս տուն արտուն փողոց ար փողոց ճիշտ է յուղատնտեսական հողատարածքները հլը չի ո, բայց հլը դու քաղաքներն ու գյուղերը առ Նրանից հետո հողերը կծախեն, ախմեջան։ Այդ եթե կադաստրի պետի շրթունքերով է այդ հայտարությունը անում, մյուս հայտարությունը անում է անձամբ ինքը բանակի տոնին նվիրված միջոցառման ժամանակ։ Ես պիտի պրոստն թերթեմ ես մի կտորը, որովհետև անհնար է առանցրա։ Այսումա մենք նաև սահմանների դեմիլիտարիզացիա, այսինքն ապա ռազմականացում ենք առաջարկել Ադրբեջանի։ Նաև սպառազինությունների փոխադարձ վերահստման մեխանիզմեր, նաև չհարձակ պայման մասին պայմանագրի ստորագրում, եթե կը բարձվի, որ խաղաղության պայմանագրի ստորագրումը սպասածից ավելի երկար ժամանակ է պահանջելու։ Հիմա բացատրենք, ի՞նչ է նշանակում սահմանների ապա ռազմականացում։ Պարզկացնում եք, չէ՞, թշնամի պետության հետ սահմանալինելու, բայց չեն լինելու հայկական դիրքերը, կամ լինելու են հայկական դիրքերը, բայց այդ դիրքերում զենք չի լինելու։ Այսինքն, չգիտեմ, ուտիկներ են լինելու կամ չգիտեմ տորտիկներ են լինելու եթե եթադրում եմ որ ճշնամին հարցակվի մենք մենք բան հա հյուրընկալ են ու ենք ունենք նրանց հարցակումը որովհետեւ խոչընդոտ չստեղծենք իրենց առաջ խաղացման համար որովհետեւ խնդրից չառաջացնենք ասում եկել ասում է փոխադարձ պարազինությունների վերահսկման մեխանիզմ ես ուղակի ուզում եմ այդ տեսարանը տեսնեմ, հա ոնց է հայկական, ասենք, ինչ որ հազնա ժողովը գնում ադրբեջանում, բաքվում, վերահսկում Ալիևի զենքը։ Ոուսմեմ հասկան հետո ով ալներու որ թողելու են գնա։ Զարա, եթե Նիկոլը մի քիչ դիրք կարդալ իմանար, ասենք մի քիչ ժամանակը դրան հատկացներ, կիմանար, որ 1990 թվականին կարծեմ Փարիզում ստորագրվելա Եվրոպայում սովորական սպառազինությունների վերահսկման մասին պայմանագիր։ Այդ պայմանագրի իմաստը այն էր, որ կարծեմ ԵԱՀԿ-ի անդամ երկրները սահմանում մեծ սովորական սպառազինությունների որոշակի չափականակ։ Ասենք օրինակ Հայաստանը պետքա ունենար 100 ընդհանրեն, ես մի թվեր չճա չեմ իշտ, բայց ասենք պետքա ունենար 100 տանկ, 50 զրահագնա մեքենա, գիծ 100.000 դարթի։ Ահա, իսկ Ոչ բտե ուննա նարմիջական ազնքի արդյունքը։ Ահա, նա, նարմիջական ազնքը սահմանված է որ հինդի երկիր պետքա ունենա, ինքնнад, բայց բարձուց, բարձուց։ Ու դա միջտեր, միջտ, արձանագրվում է որ թե Հայաստանը, թե Ադրբեջանը եթե մեջ եվրոպայում սովորական սպառազինությունների սահմանափակման այդ պայմանագիրը միշտ խախտում էին հայաստանն ասում էր որ ադրբեջանի տանկերը շատ են չգիտեմ զրահագ մեքենաներ ու որևէ մեխանի չկար դա վերահսկելու հիմի նույննալնելու ասենք ընդհանրեն պայմանավորվեն հայաստանն ու ադրբեջանը պայմանավորվեն որ ադրբեջանը պետքան ունենա 200 տանկ հայաստանն ընդհանրեն 150 տանկ Չի ո՞նց էք մեկտա վերահսկել ու ես ուզում եմ այդ հասկանալ ո՞տով գնալու ենք բոլորի առաջացած բաները ասեմ ո՞նց ենք վերահսկել Երբ որ Ադրբեջանը 200-ի տեղը առնի 500 տանկ Ահա եթե բայց ճոգելու ենք որը 200-ը անցնա Չէ ասում ենք աղբեր խիս է 200 տանկ տանկը անց է չէ ստը քննարկվելու է այս հարցը դե ասելու են եսին ճիշտ է սուտ է բանս էնց բայց հենց հայաստանը անցավ իր համանձը ալիևի համար դա դառնալու դա դա է պատճա հա ասելու եք ախպեր դուք անցել եք այն այդ թղթով գրած էր որ 150 ունեք հիմի ոնց որ 150 կես ունեք հիմի ես գալու եմ որ են կես տանկը ոչինչ չացնեմ ես մի հատ ուրիշ բան եմ ուզում ասեմ որ դուք ասում եք դու ասում ես նիկոլ պաշինյանը առաջարկում է դեսի ք્યાં խու է գլեմիդեք Նիկոլ Փաշինյան մի բան առաջարկի Ալիևը լուրջ ընդ ունի ու ինչո քնակի Նիկոլ Փաշինյանի առաջարկածը դասի Նիկոլ Փաշինյանը միայն Ալիևի Պորտադրանքը կատարողը նա նա լիազորվի չի ես օնակ այս մասով այդ ապարազմականացման ես հստահեմ որ դա Ալիևի պատանջնա մի կողմից ինքը դե իհարկե ուզմա որ որ ընդհանրապես բանակ չունենանք ես կողմից այդ սահմանի ապարազմականացումը ես մի հատ ուզում եմ այդ մեխանիզմը հասկանամ հա այսինքն սահմանապահը կանգնած ա սահմանին առանց ձենք իբր սահմանին զորք չլինի էլի զորք չլինի հիմի օրինակ հիմի օրինակ Լեհաստանի ու Լիտվայի սահմանը օպերազմականացված է ասենք բայց առանց շկոկները շվեյցարիան ելներ ասեին հա կարանք զորք չունեն այդ հիմի հիմից այդ դեպքը չի Դանդոմ երկու 3 տարի առաջ քես մորթել են, քես շատ վածով վերացրել են, ոչնչացրել են, ովը հարցակվել են։ Դու ո՞նց ես այդ ռիսկին գնում։ Սահմանը դատարկում ես, ասում ես եկեք տղեկ առաջ եկեք։ Երկու սահմանապահ հսկանն ասում ասենք, չգիտեմ, փոքր հատերճանակով, որ լավագույն դեպքում կարա ինքը իրան առանց զոհեր են այս ժամանակ զոհեր չեն կունեցել։ Դա այլ ասեմ, 8 ամիս դյունա դրած այդ երկու բարձունքի համար օկրեծ են։ Թե չէ ինքը մեծ ձերբերում էր համարում, որ Հայաստանի տարածքը առանց զոհերի իա զիջվել։ Եվ հիմի որ հապա ռազմականացվի սահմանը, միշտ համոզված էինք, որ ցանկացած կոնֆլիկտի ժամանակ մենք զոհ չենք կունենա։ Իսկ ո՞րտեղ կարangk ունենanak։ Օկեյ, սահմանը հապա ռազմականացրելա։ Պատկերացնենք, ասենք, չգիտեմ, խնձորesqueի պոստեր, այլևս չկան, հա։ Ընթանდაც պ Որտեղ է սկսվում բանը։ Քի սկսվում։ Այսինքն միայն մնում է Վազգեն Սարգսյանի Համասարանը։ Մենակ է դա բանը դեռ ունենում։ Այդ նույն ելույթում ասել չէ որ Համասարանը պետքա վերածվի ուշադի չէ կարդացել Երեմի։ Հա, Եվ պետքա գնա Վազգեն Սարգսյանի անվան Համասարանն էլ պետքա գնա այդ ակադեմիական քաղաքը։ Դինստ մոսկվիցը վերածնեն կփագեն համարստանը ոչ թե կսпасեն որ ակադեմիական խավակը կա այս բանակը վերականգնում 400-500 հազար աշխատավարձերի mass-ին axosում այդ որտեղ էլ լինելու այդ բանակը ես ուզում եմ այդ հասկանա ՊՆ-ի շենքով դարան ըղելա Նիկոլը Միբանասի օանի կարած մի հատ օրինակ դեր է այս դեպքում լավ կլնի որ չանի ես ասեմ այս դեպքում մենք բոլորս հարգովի աղօթում ենք որ իրա մոտ հաստատ չստացվի այս տարի հա էի էտ մի բանը չի ստացվի լավ ասենք թե ակադեմիական խավակը չի կարող բայց ասենք Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիան կարա փագի այդ փագել, ոչնչացնել, վերացնել այդ այտենց Բայդ... բաները ստացվում է։ Մի բանել էի ուզում ասի։ Նիկոլ Փաշինյանը քառավարության այս վերջի քառավարության իստին ասում է Հայաստանի հանրապետության խաղաղացնելու միջին աշխատավարծը կրկնա պատկվելա։ Իբրեմ մեծ ձեռբերում է։ Զարա ջան հիմա ես քեզ հարց եմ տալի ը վիճակագրությունը sense բանը հիմա որ դու մի միլիոն մի մի դոլար դո ստանաս ես 1000 դրամ 2 դոլար երկուսինս իրար են գումարել ու բաժանեն երկուսի ու հաշվում որ azn ավելಿಸಿ ա ու զառայ 5000 դոլար եմ ստանում դու 501 501 501000 զառանա ստանում կլնի տեսնի հա իշտանությունը ջիլնի Մեքա որ բաժանեն ես 500.000 նոց տղա չեմ լրնի դու դու կլնես 1 միլիոն նոց աղջիկ բայց ես 500.000 նոց տղա չեմ լրնի լսի իրանք իրանք աշխատավարձերը ուրճացնում են լսի դատա որ դատա խազ ի՞նչ գիտեմ падգամա որ նախարար վարչապետ Ֆխ, մարգMR, կաններ, ով... փող մարդկանեն օ բողնախարներ բոլորը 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 ավելի շատ են ստանում քան ինքը ծառայացածները իսկ փոստիչներ, թոշակառուներ, չգիտեմ, այտենց միջին կարգի մասնագետներ, բժիշկներ, բուժքույրեր, հավաքարարներ։ Սա էտխնի հատ որոշում։ Մի հատ տարբերակ կա, ամեն ինչ գլուխ անելու։ Քո աշխատավարձը բարձացել է։ Դու նայում ես ոչ թե հերոստացություն ոչ թե H1-ի եթերին, այլ մացում ես քո, ասենք անձնական դրամապանակը։ Եթե մեջը փող ավելացել է, Նիկոլ Փաշինյանն ապրի։ Եթե չի ավելացել, ուրեմն դա քեզ չի վերաբերվում։ Դե իմ իմ հիմնասածն էլ է դա, որ հասարակության մեծ մասին դա չի վերաբերում, բայց իրancs វិճակագրության բարձացել է։ Եվ որտեվ իրանը անընդհատ բարձանում է, անընդհատ։ Հիմա ես ձեզ ուրիշ ավելի դաշնօրինակ վերցնում։ Եկ հիմա որ Նիկոլ Փաշինյանը վերցնի այդ սաղ բանը երկրի բյուջեն։ Ահա։ Ձեռնի վեր իրան որպես աշխատավոր դեպի ախտեր, այսքան բան եմ անում 1 հատ, դե ֆրգիջի իրավունք ունի ի վերջո ֆրգի ֆրգի պր, հանուն ֆրկության։ Բանն է, մենք էլ ուզենք, չուզենք պետք է համաձայնենք։ Ինքա արժաննիա։ Հա։ Եկ կանոնի 3 3 միլիարդա 4 միլիարդ վան դրամը եւ բյուջեն 3 միլիոնի վրա մի առրելի գումար կստացվի որ միջին աշխատավար։ Եվ բայց ասեմ մի հոգու մոտ է, չեք ասեմ, բայց որ միջին բյուջեն մեզ այդ 3 միլիոնի վրա բոլորի մոտ ստացվում է մի հատ շատ վան կարող է տես մենք Սինգապուրին էլ անցնենք միջին աշխատավարձով։ Միա նշանակ։ Դա տեսական հաճո վարթեն անցել ենք, մնաց աշխատավարձիկ քանակով աչենք։ Հա, ուզում եմ ասեմ մի հավատացեք <hým> այդ -hmm> ինչքի ինչ խոսում ա, ինչ ասում ա, դասակ դրան լուրջ վերաբերվելը կա, նույն ու նույն նո, ձևով ասում էր Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Ո՞ր Արցախը։ Ինչ գիտես ինչ նա ամենաշատ էս պահին անհգստացնում։ Մենք ունենք Արցախի ռազմական, քաղաքական ղեկավարությունը Գերի, հա, բա, բաբերթում կարանկ անցիաշապա դարձ են 4 ամսով երկարացրել են։ Հայաստանի հարաբերությունը worույցը պահանջ, worույցը տեղ, worույցը խոսակցություն այդ ուղղությամբ չի վարում։ Ոնց հստակ ասվում որ մենք Օսգովի չենք պահանջում մեր հերոսներին, մեր ռազմական ղեկավարներին, մեր քաղաքական ղեկավարներին հետ վերադառնալ։ Ո՞մեկի պետք չեն այդ մարդիկ։ Հիմա որևէ մեկը Նիկոլ Փաշինյանը օրինակ հարցրել է՝ ինչ վերաբերմունք ունի ինքը այդ մարդկանց նկատմամբ։ Կարո՞ղ է ինքն էլ հոշքա գնում անած հասիրում։ Չէ, չէ, հիմա հիմա նայեք մեր հասարակությունը մենք ես դու լրագրողները բորցագետներ բոլոր բարձացնում են այնպես չի որ հայաստանում բայց մեն մեր հասարակությունը ուղիղ բանանջներ չի կարող ներկայացնել միջազգային ազաներում չի կարող յելույթ ունենալ Ղարաբարձացնիկոփաշինյանը Իշխանությունը։ Իշխանությունը։ ա, ա, Բայց հիմա ուրիշ հարց եմ ես ձեզ տալի։ Դա դրա համար եմ հարցնում։ Պետք եմ, է իմանալ Նիկոլ Փաշինյանը ինչ կարծիքի է։ Գուցե ինքնն էլա մտածում որ նրանք հանցագործ են եւ արժանի են դատա։ Իսկ դա, հնարավորա Նիկոլ Փաշինյանը չի պահանջում այդ մարդկանց վերադարձը, որտեւ մտածում ա որ հետ եկան արցախտիներին կազմակերպելու են, բողոքի ակցիաներ են ունել ու հնարավոր իշխանափոխություն կարալին։ Ո๋ոջ, ոշ Նիկոլ Փաշինյանը դրա մասին չի մտածում։ Ես ավելի շատ ինք որտե ունի 40000 հազարանոց ոստիկանություն ԱԱԾ չգիտեն բաղանությամբ։ Ինչոր մի պահի իրենք ազանկիս տենդա հարցիների բողոքի։ Արկածիների, բայց ոչ թե, լսեք Մակոս Սահակյանը կամ Արկադի Ռուկասյանը հեղափոխություն անող չեն, էլի մի քիչ իրանցել չպետքա տենց հերո իբր հայ հայ կգային չէս կանային են կանային ոչ մի բան էլ չեն անային օքեյ հեր հեղափոխությունը անող չեմ բայց կարան ինչ որ ռեյդինգ տան նույնը ում վարթանյանը կարա հավակնի քաղաքական իշխանության ռուբեն վարթանյանի դեպքում համաձայն եմ որ ռուբեն վարթանյանից կարային մտա բացի ռուբեն վարթանյանից որը կարar ինչ որ ամբիցիաներ ունենար եւ այդ ամբիցիաները իրականացնելու ռեսուրսներ եւ մեխանիզմներ, նկապիունեմ եւ քուսակցիուններ եւ ֆինանսական ռեսուրսներ։ Մնացածի համար օրինակ ես հաստատ համոզված եմ, որ մնացածը որևէ վտանգ Նիկոլ Փաշինյանին անձնապես չին ներկայացնում։ Ես ելեմ ձեզ ասում ամբողջ խնդիրը այն է որ Նիկոլ Փաշինյանը մտածում է որ Ալիևը արդարադատությունը իրականացնում է մեր մարդկանց նկատմամբ։ Բավելի, ասնու... ինչ կունդը թշնամինենս էս երկրին, ինչ կունդը դա ճանելինես որ տած բամը տալու։ Անչա։ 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 Լավ, չէ։ Չէ, ես եល ասնում հա։ Մենք խույս ունենք որ մոտ ապակայում Հայաստանի քաղաքական իշխանությունը տարբեր աձաններում բացահայտելու է գերիների հարցը ու պահանջելու է որ Ադրբեջանը որպես նախապայման պայմանանակցությունների վերադարձնի գերիներին։ Զարաջան, ես էլ խնդրում եմ քեզ, օրինակ մեր շփոթ մենք հանդիպելու ենք։ Իհես զ որևէ դրական բան, դրական, թեկուզ փոքր, շատ փոքր, աննշան, բայց իշու որ դրական բան, որ Նիկոլ Փաշինյանը 6-ը տարվա ընթացքում արելա Հայաստանի ու Աջևորտի համար։ Ես համոզված եմ, որ դու քեզ գտնի, բայց Մի շաբաթվամից ինչի ասեմ, կարողա հրաշքներ ելնեն, այդ ընթացքում էլնի։ Այս վեստան դանում եմ շատ մարա կարկի, հիշողությունըս կվերականգնեմ ու միասին կքննարկենք մյուս երկու շաբթի Նիկոլ Փաշինյանի արած դրական բաները։ Թեկուզ փոքր։ Թեկուզ փոքր։ Աննշան, բայց գոնեն նկատելու, չի ասես, դե կարող է միտեղ արած լինի, բայց մենք չի չի մանանք։ Չէ, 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 որը որ ապացույցներով։ Հա, հա։ Ապացույց։ Այսօր այսքանը կհանդիպենք, շնորհակալություն։